Կռվի կադրերն են սկսել։ Вообще, այսօր նկարում ենք վլոգ, գնում ենք քաղաքից դուրս նկարահանման, բավականին մասշտաբային նկարահանում ունենք, գիշերով ենք նկարելու, պետք է շատ մեծ տարածք լուսավորենք, լիքը տեխնիկա է գնում նկարահանման, բայց ճանապարհը հենց նոր որոշեցինք, որ վլոգով նկարենք։ Վստահ եմ շատ հետաքրքիր է լինելու, հեսա մեքենայի մեջ բենզին լցնենք, գնանք կտենաք ինչքան տեխնիկա կա այնտեղ։ Մեքենան պատրաստ է, հեսա հանենք ու եկեք միանգամից տեխնիկան ցույց տամ։ Էս ամենահետաքրքիր մասերից է իմ համար, էլի։ Հələ եկեք։ Այս մեքենայի մեջ ամբողջովին շտատիվներ ու երկաթեղենն է։ Նայեք մեր հարստությունները։ Ահա որ ծանր է, նենց որ ավտոն իջել է հետևից։ Այս նկարահանումների համար ես ուզում եմ արդեն մեծ մեքենա, որ ամբողջը տեղ անի, նայեք։ Չգիտեմ ինչքանով է երևում, այստեղ ամբողջովին շտատիվներն ու մնացածն են։ Էս սենց։ Եկեք գնանք մյուս մեքենան ձեզ ցույց տամ։ Էս հետևը ամբողջովին լույսերն է, կատուշկեքն է։ Իսկ մեքենայի սալոնում այսենց, ինչ ասես արդեն, ինչ տեղ է արել, էլի։ Էսի նկարահանման գիտեք որ պահն է, ամենալավը։ Միշտ տենց է։ Հեսա հուսանք արտոդի տրամադրությունը կբացվի։ Սաղ չամփին նստած չէր խոսում, ապա չգիտեմ, նեղվել էր, որ իր ուզածով չէինք դասավորել ավտոն։ Փոքր է, ասեք դաշարս։ Նայում էի քո վլոգը, հիմա ես մասնակցեմ։ Ինչ վլոգ։ Որ նկարում էր օֆսեթ։ Սա հիմա 13 14 14 տարեկանում ասում էր վլոգներն են, հիմա մասնակցեմ։ Հիմա 16 տարեկան է։ Ես է կովիդի վախտ էի նայում TikTok-ով։ Լուրջ։ Հա։ Արա այդքան մեծ եմ ապե ես։ Վիդեոներ էի տանում։ Լուրջ, բայց այդքան նա ինքը 14 տարեկանում է նայ, դու կովիդի վախտ։ Երբ որ դու բանում, մոլում բան նկարանում էի անում։ Հա, 20 թիվն էր, էլի 20-21։ Ջոգում ես ախպեր։ Ասում 14 տարեկան քո վլոգներն էի նայում։ Ջոգում ես ինչքան է անց է բայց։ Արա, արա ինգեր ջան։ Ես 20 թվին քո վլոգներն էի նայում, հիմա քո վլոգներն եմ նկարում։ Ինքն մասնակցում ախպեր։ Ես հելն եմ, դուք ձեզնով։ Դե նկարում ես այդ վլոգների մեջ։ Ան ախպեր ջան։ Օպերատորին լատե տվեցին։ Մերսի, լավ որ ձեզ։ Բայց պետք է լավ նայենք օպերատորին։ Ինչ է ասում։ Ասում են կարմիր բանի վրա խոզ էի տենում, հետո ասած ուշադիր նայում, խոզ չի, բայց չգիտեմ ինչ է։ Կոլա է ախպեր, չէ՞։ Կոլա է։ Որի հետ ես դու։ Այն կարմիր եմ գրածը միգ։ Հա, աշխարհի քարտեզն է ախպեր։ Աշխարհի քարտեզն է, բայց խոզի նման է, չէ՞։ Այ, այդ եմ ասում, ուզում ես մի հատ ավտոր անենք։ Գործում եք ախպեր, տեխնիկա կա ավտոյի մեջ։ Ես էլի։ Մենք արդեն հասել ենք Գյումրի։ Այո, մտանք Գյումրի։ Գնում ենք նկարահանման հրապարակ արդեն։ Գյումրիի հայտնի Լրիշկա փողոցի վրա է մեր նկարահանումը իրականացվելու։ Տալիս է 2 կիլոմետր, 2 կիլոմետրից կհասնենք։ Ես այս ճամփին չէի խոսում, որ էներգիա պահեմ։ Դե հետևը ոնց է կախվի ավտոյի, սա տեխնիկան է։ Հասել ենք Գյումրի, հիմա հասկանանք մեր լոկացիան որտեղ է ու արդեն պատրաստվենք։ Ամենամեծ խնդիրը այն է ալնելու այդ մեծ այդքան քանակի լույսերը տանենք այն ամենաներքևը փողոցի ու հոսանք կպնենք ընդեից։ Չէ՞։ Այդ տանել մանել էդի օքեյ է, դրանք հանգիստ կտանենք։ Հոսանքի հարցն է։ Հոսանքը դե հեսա կիմանանք, հոսանքը իմանանք։ Հոսանքի հարց լուծի, լույսերը տոշնի։ Կադրը вообще ջոգակ, չէ՞ սենց։ Հա։ Ահա։ Մյուս կադրը ախպերս, այս setup-ը հենց պրծնում ենք, full տեխնիկան հավաքում ենք, ուժը կպնում ենք ներքևի կտոր, այս ներքևի փողոցն ենք լուսավորում։ Պետք է երկու հատիկ շտորմ իջցնենք այն ներքևից, որ խփի ապարատի, ու ստերից մեջկանց կադրեր ենք աշխատացնում, բայց այն LED-ը եթե չմիանա, LED-ից այն է։ Արի գազա։ Դավայ։ Անդրանիկը կամերան է setup անում։ Տալիս եմ թայից։ Կտորը թե բանը։ Type-C չես տալու։ Չեմ տալի։ Չէ։ Ապրանքը բերեցիք։ Նա unboxing արա սերը։ Wow։ Վաու։ Անդես առաջի կադրի հիմա պետք է, թե էսի երկրորդ։ Էսի երկրորդին է պետք։ Արա, բայց էսի շատ է ձյորդեր տալի հիմի։ Զգում ես արտես։ Մի բան թուլցած ոնց որ։ Հա ինչ պիտի անենք։ Տակից ձգելու բան չունի։ Կարող է այն տակին ասում։ Այսի նայ, սպասի։ Հələ տակը նայ։ Էս սրա Սպասի, մի հատ էսի սպասի, ախպերս ձգեմ։ Դա Հələ քշի։ Մի հատ բալանս տանք իրեն։ Ահա։ Գնացինք, դե բեր։ Սա unboxing է։ Այսօր unboxing ենք անում մեր նոր տեխնիկան։ Երկրորդը քեզ։ Դե ես կգամ ձեր մոտ առավոտ։ Օն կմեկնաբանես, որ մարդիկ իմանան ինչ ես անում։ Ուրեմն Intercom սիստեմա շատ հարմար է նկարահանումների համար, բաժանում ենք թիմի անդամներին, որ իրար հետ կապի մեջ լինենք բավականին հեռու տարածությունից, իրար ձայն լավ լսենք ու շատ արագ կարողանանք իրար հետ շփվել։ Երեք հատ սրա ոտեր ինդի։ Պետք է միշտ սիրուն տեխնիկայի հետ վարվես, սիրուն հավաքես, դնես տեղը։ Մերինի վրա լյուբոյ տեխնիկայի, որից երկու հատ կա, ասենք, չգիտեմ, էս չաշկա բան, սաղ մետ կարեք, էլի։ Մեր մյուս հերոսը այսօրվա։ Տղեկ, մյուս գլուզներն է բերեք։ Մենք արդեն ունենք 3 պատրաստի լույսեր։ Սուրճը ընդմիջում։ Մեր մոտ։ Արտը, եկեք այստեղից դնենք, ոչինչ, թող փակենք, էլի։ Գնացեք Էնյան ընկեր։ Այն հարթ տեղը դի, սվետաֆորի դիմը։ Всё, կարաս ասես ընկերս կա։ Էսի իջացնենք իրան։ Լավ, ձգի պահինք։ Տիկ ջան, արի։ Հենց ասեմ, կասես իջնի, այդ Իջնես դոկտոր։ Երկու մեկ գնաց։ Կանգնեցինք։ Շատ սիրուն էր էսի։ Ընդհանուր շտատիվով ընկերս, տանես Էնյան։ Կադր չլինի, էլի զուտ։ Մի հատ այն մյուսը անջատեք։ Всё։ Մի հատ տեղը կանգնեք, լույսերը նայենք, էլի։ Գնացինք։ Կանգնեցինք։ Սա լավ է, չէ՞։ Հա։ Բան։ Տիկ, հաստատ բան է, չէ՞, ելնելու ընկերս։ Կվադրատ է ելնելու, էլի։ Ինչ կադրանեք։ Ինչ ենք շատ շտապում, որովհետև մի 2 ժամից արդեն լույսը բացվելու է ու կարող է արդեն խանգարի մեզ, դրա համար ոնց որ հասել ենք վերջի կադրին ու հասցնում ենք իդեալական ժամը գցել ենք, ժամը 5-ն է դառնում։ Մի ժամից լույսը բացվում։ Մեզ մի կադր է մնում։ Նայեցինք այն կողմ։ Հələ կարաք խփեք այս ծառը լուսավորեք։ Այ, այ տենց։ Հա, ըստեից օրինակ սկսեցի, Անդրանիկը նայեք, օղակաձև նայում եք կադրեր է այնտեղ, նկարում։ այ, այ տենց, ու մնում եք հայացքով։ Ինչ չեք նայում, էլի։ Ես մինչև այստեղ գալու եմ։ 2, 1։ Նայեք։ Լավ։ Դժվար կտոր ունեցանք։ Ամբողջ փողոցը մենք պետքա լուսավորեինք ու ունեինք հոսանքի ընդամենը մի աղբյուր ու ամբողջ փողոցը լուսավորել ենք ու այդ պրոցեսը բավական երկար տևեց, որովհետև իրոք շատ դժվար էր էլի ու ամենամեծ խնդիրը մերենն էր, որ լույսը պիտի բացվեր։ Բայց արինք, տղեկը այն որ խզարեցին, հպարտանում եմ այս տղեկով։ Home point արել է, որ դու հանել ես։ Վերջապես վերջացրինք այս կադրերը, ինչպես ասել էի, արդեն լույսը բացվում է, այնտեղ կարագ տենակ, մեր օպերատորը ցույց կտա։ ու այս կտորը պրծանք։ Հիմա մնում է տեխնիկան ամբողջովին հավաքենք ու արդեն առավոտյան գնանք մեր մյուս լոկացիայի կադրերը նկարենք։ Գնացինք, լավ էր։ Ապրեք ընկերներ։ Ապրեք։ Խնդրում եմ, մի հատ տեխնիկայի ծավալը նայեք։ Ապեք էլ մի քիչ մոտիկացրած տեինք, այն վրա վերևները հանում, էլի։ Հանում են։ Եկա, սպասի։ Ահա։ Բոլորը գոհ էին, փաստորեն։ Ինչից։ Բոլորը գոհ էին, դաժե չէին, վատ բաներ չասեցին, չէ, դաժե չէին նկատել ժամանակը ինչքան արագ է Դե անցել։ իրականում մեր մասնագիտության մեջ, եթե դու սիրում ես, այսինքն ես մեր թիմում քել եթանք ամեն լույսը բերենք, համասամ։ Մեր թիմում վերցնում եմ մարդկանց, ովքեր այս энտուզիազմով են ահա, որ սիրում են այս գործը, որովհետև երբ որ գործը սիրում ես, ընդհանրապես էլ խնդիր չես ունենում, ոնց որ այն որ մտածես, որ ինքը գործ է, շուտ պրծնեմ, գնամ տուն։ Ամենայն անկեղծությամբ այսօր լարված էլ էինք, դժվար էլ էր այս ամեն ինչը, բայց ընդհանրապես ես այն որ չեմ հոգնել, պատրաստ եմ 3 էսքան աշխատեմ ու այս պրոցեսը ինձ կայֆ է, այսինքն երբ որ դու ունես խնդիր ու այդ խնդիրը ինչքան մեծ ա լինում, այդքան հետաքրքիր է, ու որ ունես թիմ, ովքեր այն որ նույն ձև են մտածում, դրանից լավ բան չկա։ Ու այս ամեն ինչը ոնց որ սենց գլուխ բերեցինք զուտ լավ թիմ ունենալու համար, որովհետև մենք մենակով այդ այսպես մասշտաբի բան չենք կարա, էլի, ոնց որ հասցնենք, անենք, ու դրա համար է բոլորը գոհ էին։ Իսկ դու գոհ ես։ Շատ։ Ահա, կարևորը էդ էր։ Ինչ սովորեցիր այսօր։ Այսօր սովորեցի, որ հնարավոր է բարձր այս սիրուն պատկեր ստանալ։ Ահա։ Սովորեցի, որ կարելի է այդ մեծ լույսերով ստանալ այտենց սիրուն setup փողոցում։ Դու ասես կարաս կադրի մի հատ պայես, որ դենան ինչքան հատված էինք մենք լուսավորել պրոստը։ Այդ ցույց տվել եմ։ Ես վստահ եմ, ես եղել է քո ամենադժվար սյոմկեքից երևի։ Հա, իրականում դրսի Ու սյոմկա երբեք չէի ամենամասշտաբային։ ունեցել, որ լուսային setup լիներ դրսում։ Օրինակ ստուդիայում շատ ա եղել, որ լուսային տարբեր setup-ներ կարողացել եմ էքսպերիմենտներ անեմ բան, բայց օրինակ դրսում ընդհանրապես չէր եղել։ Ու լիքը բան չէի պատկերացնում էլ, ասենք դրսում ոնց կարելի է լույսը աշխատացնել։ Ծանր։ Ընտիր, պատկերացրիր։ Այո։ Գնացինք։ Գրեթե հավաքեցինք տեխնիկան ու հիմա գնանք մեր մյուս լոկացիա։ Ախպեր, մի սաղաթ հանգստացել եք, ես Սերժի արտաշ մեղավոր եմ զգում։ Չէ, ախպեր։ Ախպեր, ան դու հարցը յասիկին արիքին։ Ավելի լավ չի։ Չէ, точно։ Ասենք Սերժը երեկ մնաց պոնչիկ մոնչիկ ա ուզում ուտի։ Հապա դրա խածր եք եկել։ Չի կարող էին ջոկի։ Ջո ոնց ֆռնում Արա չեմ քնել։ Դու գիտեք ես քնել եմ, չեմ քնել։ Գնացել ես թինգել ես, այ։ Ախպեր, ես ջուրը եթում էր վրից դա։ Ասես հել եմ լվացրում կամ հել ախտեմ։ խնդրում էիր։ Ես Մեռել Երևի խնդացել ես։ Ասես ուզում եմ ջոկի, բայց ուզում անջեթա, ուզում եմ ջոկի, ով ա խնդում, ընկեր, ես ում խնդամ։ Ասես ձենով մենակ ինքն է խնդում։ Ինչի վրա է ասել, էս ուրախ։ Ստեմ քնում։ Ինչի վրա ենք խնդում։ 3 ժամ աշ։ Ինչ ենք անելու այսօր։ Գնում ենք հացուտենք, գնանք նկարահանման։ Հետո Էդ ա մեր կյանքը։ Էդ ա, ու գնանք Երևան։ Երևան։ Նկարահանման։ Որ գնա գնա։ Հաց ենք ուտում, գնանք։ Խնդրում եմ գնա։ Մի նկարել։ Օրս ինչ հրաշք դիվա։ Իսկ գիտի, բայց ինքը ստեյ։ Արա, բայց շատ ռեսկ ես։ Դուք շատ գերական եք։ Կանգնած աթոռը է, կարող է աճապարել այստեղ։ Որ ասաց, ախպեր, ոնց որ սենց ինչ-որ սյոմշնի ջոկի, սենց թոգած այստեղ, բան, ինչ-որ այս Ադմինիստրատորն է, նրա շատ գիտի տեղավորում է։ Թող այստեղ նստենք։ Անդե են ասում ուր գա, ախպեր, ասում ստե ախպեր։ Արա ինձ անում է, ստե ախպեր ջոկատել չկա։ Ստե ախպեր նայում է չկա, տեսա բարկացա։ Այն որ սկզբից սենց է բարկացել, ասել է։ Ո՞րտե ախպեր։ Ստենգ է։ Ու սենց պարկել աջան։ Նստել Աջի մեջտեղ։ Վայ։ Առավոտ, առավոտ։ Էլի մի քիչ շոկ ենք, թե չէ։ Ապա բայց լուրջ вообще աչքը չի կպել։ Աչքս կպել է, ախպեր, պրոստը Մեջ կտել սան։ Ջոգիր մեջքս այսպես 190 Ալա մեր տան մարտասի վրա մի մեջքը ամեն գիրոք է։ Մեջքս ու տենց կես ժամ եք մի հատ սենց բան էր խփում։ Ելնում էի։ Նայում եմ սաղը տակորը Անդը вообще հորս արավ, էլար սենց հորս սաղս քնած էր։ Հորս ախպեր։ Հորս ախպեր, մի ձևի քնավ երրորդ սեկունդի վրա։ Սերիան։ Իդի ձեզ։ Պայմատ։ Կամաց կամաց կլսես, էլի ապա մի անգամ չլսես։ Էկոնոմիա առնելով լսրա։ Դի։ Մի րոպե, ախպեր։ Պագլից։ Օխա, անուշ եղավ։ Այ դզեց։ Մի հատ է։ Հերթա գոյաց արդեն։ Հա, հերթում է։ Արա, բա ծաղ ծաղ ջուր ախպեր, բա հերթում է մարդիկ կային, այ, Կա, ախպեր, ավտո մեջ են ջուրերը, բյուրերները, սա բերեն կոլայի մոլը։ Ախպեր։ Թրաշ ֆարման, դա ջուրը։ Արի, Չեմ ուզում։ Արի։ Արա, չեմ ուզում։ Չեն ախպեր ջուրը Ստես։ Ապա լուչե այդանք պոնչիկ մոնչիկում նորմալ լվաց։ Չի 6 հոգու մտած դու ուռած աչքերը։ Ապա դե լավ, գնա, չոցով գիտե, երկուսը լվաց։ Երկուսի աչքերը դզվա։ Բաս։ Մի նկարի ապա։ Մի նկարի։ Եկել ենք հաց սնվենք ու գնանք։ Նկարահանման երկարում է ինչ-որ, մենք էլ ձեզ ուզած սպասում ենք։ Ապա այսօր եկան նորմալ է, շատ նորմալ է։ Անդրանիկը պատրաստում է վիրահատության։ Ունենք պուտինգը։ Եկել ենք մեր հաջորդ լոկացիա, ուրեմն այստեղ աշխատում է 3 լույս, spotlight, soft այս կողմից աշխատում ու դրձից հələ դու ցույց տամ։ Այ, այ սենց։ Դրձից մեր մոտ աշխատում է մեր մյուսը, մի րոպե։ Մի բաժ։ Ահա, մեր շտորմն է անդեից աշխատում, տալիս է բնական լույսի էֆեկտ։ Էներգիաները ստեղն է, մի 3 օր է սենց կարող ենք աշխատենք, ստեղ չդենք։ Հիմա вообще չենք կարող, էլի։ 3 օրից հետո մի հատ եկեք Առանց վիրահատությունների։ Արտոնոր վիրահատություն ենք նկարում։ Վատ է։ Վատ էր զգում իրը։ Հոտի հոտը։ Ոնց մի մանրասի դե Շատ սպանում է։ հոտը տեսք։ Չէ, դե տեսքը հեչ նորմալ է, բայց հոտը։ Լավ դե, հետը պետք է լինի։ Բա գիտես, սա որ պետք է տաս լավ սյոմկի եկի գնաս, որ հյուրասիրություն նստես, հա, ծովի ափին։ Լուրջ մալադեց, Խի՞։ որտեվ Բոլորին տեսել եմ։ Որտեվ ես չգիտեմ տարբերակ չկա, ախպեր, ժամանակի խնդիր ունես, հա, բայց դու չէ, պետք է արագ դնես բան անես։ Տես պահին անջատում ես ուղետ, նայում ես սիրուն կանեմ, բայց մեր կադրերը սիրուն են, շատ բան չէր երևում էլի ինչ որ։ Չէ, նորմալ։ Ես կադրով եմ նայում, ախպեր, ասենց էկրանին եմ նայում, ջոգար ունենց եմ պահում որ չտենամ, էլի։ Հետա պրոստը։ Ես չի կարող։ Խելացի, խելացի։ Մեր օպերատորն է, ով որ պետք է վլոգը նկարեր, հենը։ Հենը, դե լրացա։ Գործից հանել ենք։ Սարքել ենք տեխնիկ։ Տեխնիկ է։ Տեխնիկ ենք։ Լավ ես։ Ոչ չէ, զարյատկեն կողքդ հոբին նստել ես քո համար։ Էլի։ Այս ինձ ամեն ինչից բողոք է։ Որ անձրև գա իրա վրա։ Բա տեխնիկա։ Տանջում ենք, դե մեր տեխնիկայի օդավորն է, ասենք անձրևա կայում։ Լավ ներգովազդ է։ Այս շտորմերը նեցա անձրևին բան հանգիստ կարաս թողես դուսը, իրենք թույն մնում են։ Ինչ են հետևի ավտոն։ Դու մի խոս։ Շատ, շատ։ Մենք մեր օպերատորի մոտ։ Մենք ինչ անում ստեղ։ Առանց միկրոֆոնը գրում եմ։ Բանս լավ է գրում ես առանց միկրոֆոն։ Ինչ կա։ Ինչ երաժշտություն ես լսում։ Երգ չեմ լսում։ Voice message-ներ էի լսում։ Ոնց է տրամադրությունը։ Շատ լավ։ Հասկացա։ Շատ լավ, ընդհանրապես հոգնած չեմ, ինչ չի տանում։ Իսկ եթե անկեղծ։ Շատ առոգ է։ Սա backstage է, իսկ հիմա անկեղծ։ Շատ առոգ եմ զգում։ Ինձ ոչ մեկ չի ստիպել, որ այս Ստեղից կաթում, հա։ Սա ինչ հիվանդանում է։ Ինչ որ հարմարություն են գտել։ Եկե լավ, մենք հա, լավ։ Հա, եկե։ Ունի։ Այս կադրից հետո ինչա տեղի ունեցել։ Գնում ենք մյուս լոկացիայում նկարահանում անենք ու այդ ընթացքում իմ մեքենայի զաշիտնիկը ինչ որ պոկվում է, ընկնում է, մեքենան տալիս եմ Արտին ու Սերժին ու Սարգիսին ու իրանք գնում են որ սարքեն, իսկ ես գնում եմ մյուս լոկացիայում նկարահանում անեմ ու այդ ընթացքում ես ընդհանրապես ժամանակ չեմ ունենում որ կարեմ թե ինչ էինք այդ ընթացքում անում, բայց այդ ընթացքում տղեկն են նկարել ոնց է անցել արդեն սերվիսում, եկեք նայենք, գնացինք։ Նկարահանումը վերջացրինք, շատ լավ անցավ, շատ կայֆ անցավ, հետաքրքիր նկարահանում ունեցանք։ Հիմա վերադառնում ենք Երևան արդեն։ Վստահ եմ, որ շատերիդ այս վլոգը հետաքրքրեց, եթե մինչև այս կետը նայել եք, ու եթե հավանեցիք այս ֆորմատը, կարաք գրեք կոմենտներում, առաջիկայում էլի, եթե ոնց որ ձեր արձագանքը լավը լինի, կնկարենք էլի սենց մեր նկարահանումներից backstage վլոգեր։ Լավ եղեք, լայքեք, բաժանորդագրվեք։ Նա ասեք բաժանորդագրվեք մեր ալիքին եւ դրեք լայք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ դրեք լայք։ Լսեցիք, չէ՞։ Money on hand, I got money on hand. Money make beats, make honey all day. Money make beats, make honey all day. Money make beats, make honey all day. Money on hand.